Ներձդան Գելիգյո Գաթողոս Ճամբիկ Ֆայայի սուրբասվածածին վանքի մեջ գառուցված եպիսկոպոսաց շենքի բաշտոնական բացումը դեպի ունեցավ շաբաթ 22 հուլիս 2023-ի առավոտուն ներգայությամբ նորին սուրբոզություն դեր արամարաչին Գաթողոսին եւ ասկային բարերար հանկուցյալ Կարնիկ Յակուբյանի այրին, Անահիդի եւ զավակներուն Կարինի, Արամի եւ Անիթայի։ Հայտնենք, որ շենքին շինությունը ավարտած էր 2019 թվականին, սակայն համաճարակին և Կարնիկ Յակուբյանի մահվան պատճառով այս տարի միայն առիթը ստեղծվեցավ պաշտոնապես կատարելու շենքին բացումը, որուն ներգա էին Գիլիգյան ուխտի միապան հայրեր, Գաթողոս Ճան ազգային կենտրոնական վարչության անդամներ, շենքին ճարտարապետները, հայկական երեք կուսակցություններ ու ազգային և միութենական մարմիններու ներգայացուցիչներ։ Բացման հանդիսությունը ընթաց կարավ եպիսկոպոսաց շենքի մուտքին ուրախ լեր շարագանի երգեցողությամբ, որ մեյետք գլխավորությամբ վեապար հայրաբեդին, տիգին Անահիտ Յակուբյան, Հադեց Ժաբավենը և ԱԲԱ երկվեցավ Գիլիգյա օրհներգը, որուն հաջորդեց շենքի մեջ շրջակայություն նախկան ներգաներուն ուղվիլը դեպի Տբրևանքի Պրապյոն Դումանյան սրահ, ուր հայրաբեդը արդասանեց իր պատգամը։ Արդարև նորին սուրբոզությունը իր խոսքի մեջ վեր առավ եգեցվո ասկին ու հայրենիքին գադարված բարերարությանց կարևորությունը, առայդ հայրաբեդը ընդգծեց տիգին Անահիդի հոր Գևորգ Չաթալբաշյանի բարերարությունը Անտիլիաս մայրավանքի վեարանի գառուցման, որ իր ավարտին հասած էր 1968 թվականին և անդրադարձավ Չաթալբաշյան բարերարին ասկային արժանիքներուն։ Հայրաբեդը նաև խոսեցավ, թե ինչպես Յակուբյան ընտանիքը գլխավորությամբ հանկուցյալ Կարնիկ Յակուբյանի հետևելով իրենց հոր և աներհոր օրինագին ստանցնեց Պիկվայայի վեհարանին վերանորոգման և ընդլայնման 2014 թվականին, ինչպես նաև Սույն եպիսկոպոսաց շենքին գառուցման 2019 թվականին բարերարությունը։ Օրը ինձ ներկայացավ հանկուցյալ Կարնիկ Յակուբյանը և ասավ. Սիրելի վեհապար, ուզեմ համանել այստեղ, ինչ կարաչարգեք։ Եվ ահավացիք Պիկվայայի վեհարանը իր բարերարությամբ վերանորոգվեցավ, ավելցավ նոր բաժանումներով։ Չաթալբաշյան և Յակուբյան երկու ընտանիքները Մեծիդան Գելիգյո Գաթողոսության վեհարանները շինեցին բարերարը եղան Անտիլիասի և Պիկվայայի մեջ։ Մի քանի տարիներ հետո դարձյալ հանկուցյալ Արոն Կարնիկը մոտեցավ ինձ և ասավ. Իմ ձնողքիս անունով կուզեմ համշնել։ Դարձյալ առանց ասելու որքան գարժե, որքան է մեր պատկը, ինչը և այլն, ասի մենք կարիքը ունինք եպիսկոպոսներու հատուկ շենքի մը Պիկվայայի մեջ։ Սիրով ընտարաչեց։ Եվ շինության ժամանակ հաջախագի արիտնորով գայցիլեր և այսպես վերեն միասին գտիտեինք և ինքը ճարտարապետ ըլլալով որոշ թելադրություններ կկատարեր։ Իր խոսքի ավարտին նորին սրբությունը իր վստահությունը հայտնեց, որ Յակուբյան ընտանիքի իր բարերարությունը վերանորոգ ոգիով պիտի շարունակե ասկին եկեցվող հայրենիքին և աղոթ պարսացուց առասված, որ հանկուցյալ Կարնիկ Յակուբյանի հոգին լուսավոր է և ձայն հանգչեցնե երկնային լույս խորաններու մեջ։ ԱԲԱ վեապար հայրաբեդը Սուրբ Գրիգոր Նարեկացի Նարեկ Աղոթամադյանի հնակույն ծերակրին գրկնօրինակը նվիրեց տիգին Անահիտ Յակուբյանին։